Խորհրդանշական ջահը վառելով լորված մեր 2016 մարզատոնահանդեսի մեկնարկն ազդարարեց Վանաձորի 2015 թվականի լավագույն մարզիկ Տիգրան Գիրակոսյանը։ Տոնահանդեսի սկզբում նախ, ինչպես կարգն է, հիշեցին ավանդույթի հիմնադիր Լյուդվիկ Պետրոսյանին, մեկ րոպե լռության փարգելով նրա հիշատակը, ապա հնչեցին տոնական ելույթներ ու կոչեր։ Հաղթանակ ուժերի տոնախմբությունը հայտարարում են բացված որպես հանդիսատես, հետո մասնակից, իսկ վերջին 17 տարիներին արդեն որպես կազմակերպիչ։ Այսպես էր մոտ կես դարիա պատմություն ունեցող տոնին ներկայացել Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը, ոգևորությունը սակայն նույնն էր։ Այսօր այսքան մարդիկ եկել են ուրախանալու, միմյանց ողջունելու, շնորհավորելու լորված մեր տոնախմբության կապակցությամբ, եւ դա ինձ շատ ոգևորում է։ Իմ ամենամեծ ուրախությունը, հպարտությունը այս ժողովրդի դեմքի ժպիտն է, ուրախությունը։ Տեսեք, մարդիկ ընտանիքներով իրենց երեխաների, իրենց ծնողների հետ եկել են այս տոնախմբությամբ ուրախանալու։ Այ հենց դա է տոնախմբությունը, երբ մարդիկ ինքնաբուխ, առանց հրավերի, առանց պարտադրանքի գալիս եւ բնության այս գեղեցիկ անկյունում այս զմռան գեղեցիկ բնությունը վայելում են։ Ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանն էլ նշեց, որ լորվածը մերը սիրված ու սպասված տոն է բոլոր վանաձորցիների ու լորեցիների համար։ Ուստի այն տարեց տարի ընդլայնում է իր աշխարհագրությունն ու ընդգրկում է։ Այս տարի շատ էին նաև հյուրերը, ովքեր և կիսվեցին իրենց տպավորություններով։ Սպասվածից ավելի այսօր բնակչություն ավելի ակտիվ մասնակցեց մեր մարզատոնահանդեսին։ Սա վկայում է այն մասին, որ լոռեցին սիրում է սպորտը, սիրում է առողջ ապրելակերպը։ Ուզում եմ նաև շնորհավորել բոլոր լոռեցիներին այս գեղեցիկ տոնի կապակցությամբ և այսօրվա բարի կենդանի մեր գեղեցական տոնի կապակցությամբ։ Ես եկել եմ իմ ընկերների հետ, եկել եմ, որ ծնագնդիկ ծնեմ, արսարքեմ, ուսանկակշեմ ու տրամադրությունը շատ լավ է։ Ուզում եմ շնորհավորել բոլոր լոռեցիներին այս տոնի կապակցությամբ, մեր ավանդական դարձած արդեն շատ լավ է տրամադրությունը, մենք բարի խմբով ենք այստեղ։ Ընկերներից հետ եկել եմ մեր բարի անսամբլով, եկել ենք, որ այստեղ ուրախանանք։ Շնորհավոր բոլորի լորված մեր։ Ժամանել եմ Երևանից, ծանոթ լինելով այս միջոցառմանը, ուրախությամբ եկել ենք ընկերներով, առաջին անգամ եմ շատ տպավորված, հուսով եմ մյուս տարիներին նույնպես անպայման կմասնակցեմ։ Տոնի երաժշտական մասնապահովեցին ինչպես Վանաձորի մշակութային գործիչներն ու համույթները, այնպես էլ ուկրաինական համայնքի ներկայացուցիչները։ Երաժշտական կատարումներին զուգահեռ մեկնարկեցին մրցելույթները 18 մարզաձևերից՝ ազգային գող, բռնցքամարտ, պարկերով էստաֆետը, դահուկավազք, լեռնադահուկ, պարանի ձգում, վոլեյբոլ, մինիֆուտբոլ ձյանվրա, կշռաքարերի հրում, բասկամարտ և այլն։ Ավանդական դարձած մի շարք մրցույթների անցկացումը նպատակ ունի մասսայականացնել ձմեռային մարզաձևերը, իսկ բարձունքի հաղթահարումը, ձնագնդի նետումը, սահնակով վայրեջքն ու ձնեմարդի պատրաստումը ոչ միայն բարձր տրամադրություն էին ստեղծել, այլ նաև միավորել էին փոքրերին ու մեծերին։ Առաջին խաղերի ուրախություն Թեժլարան հովտում կրկին տոն է։ Ավանդական դարձած լորված մեր տոնահանդեսն արդեն 46-րդ անգամ իշուրն է համախմբում ձմեռային մարզաձևերի սիրահարներին։ Խաղերն ու մրցույթներն իրենց բուռն ընթացքի մեջ են, մնում է սպասել մրցույթի արդյունքներին։ Տոնահանդեսի մասնակիցների թիվն անցնում էր մի քանի հազար, իսկ մրցույթների մասնակիցների թիվը 500-ը։ Մրցույթների ամենաանդգրկունը դահուկավազքն էր, ներառյալ վետերան մարզիկները, ամենաերկարատևը բասկամարտը, դե իսկ ամենազվարճալին դժվար էր առանձնացնել։ Բոլորը զվարճանում էին, ով ինչպես կարող էր։ Վերջում մրցույթների բոլոր մասնակիցներն արժանացան պատվոգրերի, անհատական մրցապայքարների հաղթողները նաև նվերների, իսկ թիմային մարզաձևերում այն է ֆուտբոլ, վոլեյբոլ և պարանի ձգում հաղթողները պարգևատրվեցին գավաթներով, հատուկ նվերների փափուկ խաղալիքների արժանացան փոքրիկները։ Այսպիսով պատմություն դարձավ լորեցիների ամենասիրելի տոնը՝ լորվածը մեր 46-րդ մարզատոնահանդեսը, թողնելով միայն ուրախ տրամադրություն և բարի հիշողություններ։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Եթե մի խաչմերի ուսախուրի չաշխատելու պարանդային վտարդը լինեցավ, մեղավորը
Վանաձորի քաղաքապետի այս հայտարարությունը օրենքի տեսանկյունից նորություն չէր, պարզապես այն բուրըն ընկալվեց հատկապես այն պատճառով, որ շատերը, այդ թվում նաև ծառայություններ մատուցող կազմակերպությունների ներկայացուցիչները չգիտեին այս մասին։ Քաղաքացիների իրավագիտակցության մակարդակը բարձրացել է, նկատեց Սամվել Դարփինյանը, նրանք կարող են դիմել դատարան։ Տարածքը սպասարկող կազմակերպությունը պատասխանատվություն է կրելու նաև գիշերային լուսավորության սահմանված վայրում դրանց բացակայության դեպքում պատահարների, վթարների և կրած վնասների համար, նշեց քաղաքապետը, շահագործող կազմակերպություններին հորդորելով իրենց իսկ ապահովության համար սպասարկումը կազմակերպել պատշաճ մակարդակով։ Ինչ վերաբերում է կենցաղային աղբահանության ու սանիտարական մաքրությանը, դժգոհություններ չհնչեցին, ավելին քաղաքապետը նշեց, որ ծառայությունների որակը բարձրացել է հատկապես Երևանյան և Չուխաջյան փողոցներում, որտեղից նախկինում մողոքները շատ էին։ Քաղաքապետը հորդորեց նաև կանգ չառնել և հետևողական քայլեր ձեռնարկել թափառող կենդանիների վնասազերծման ու տեղումների ժամանակ ճանապարհների մշակման ուղղությամբ։ Եթե մի օրեշտով նորմալ աշխատում եք մի քանի միշտ մողոքներն ընդնեմ, եթե լրացուցիչ դժվարություններ դուք ինքներդ ձեզ համար չառաջացնեք, հավատացած եք, որ աղբահանության մեջ մենք որևէ խնդիր չենք ունենա։ Ծառայությունը բարելավում է, սակայն դրա դիմաց կանձվող գումարների հավաքագրումը ոչ տարեսկզբից 50 դրամով ցանկացած աղբահանության վարձավճարի կանձման ուղղությամբ եւս հանձնարարականներ եղան։ Անդրադառնալով մանկապարտեզներում ջերուցման համակարգի կազմակերպմանը, կրթության եւ մշակույթի բաժնի պետն ունեցուկի ղեկավարը նշեցին, որ 4 նախադպրոցական ուսումնական հաստատությունների հատկացվել է բարելավայթ, մյուսների մոդել ջերմային ռեժիմը պահպանվում է։ Մտահոգիչ է, սակայն, նախադպրոցական հաստատությունների վարձավճարների բարձրացման հարցը, հարցնախը քննարկվի ծնողների հետ, ապա կդրվի Կանոնիստին։ Մենք այս պայմաններում ներդրումն ուղարկելու տակից ենք կարողանալու դուրս գալ ոչ էլեկտրաէներգիայի, գիտեք, աշխատավարձերն մանկապարտեզներում գրեթե մինիմալ է, եւ ասենք շատ մեծ ծախսերի դեպքում մենք չենք կարողանալու մանկապարտեզները պահել։ Խորհրդակցության ընթացքում խոսվեց նաև բացօթի առևտրի մասին։ Քաղաքապետը համապատասխան բաժնի ղեկավարին հանձնարարեց դրսում կազմակերպվող առևտրի հարցը բերել պատշաճ վիճակի։ Այնուհետև սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշների մասին զեկուցած ֆինանսական բաժնի ներկայացուցիչը համաձայն նրա հաղորդած տվյալների սեփական եկամուտների հավաքագրումն այս ամիս կազմել է 90.6%, պետական տուրքերինը 64.1%, տեղական տուրքերինը 42.8%, տեղական վճարները կազմում են 84.3%, իսկ հողի վարձավճարը 78%։ Խորհրդակցությունը սկսվեց եւ ավարտվեց քաղաքապետի շնորհակալական խոսքերով։ Սամվել Դարփինյանը Գովասանքի խոսքեր հնչեցրեց լորված մեր մարզատունահանդեսի կազմակերպման ու անցկացման գործում ներգրաված անձանց ու ծառայությունների վերաբերյալ, հանձնարարեց շնորհակալագրեր հանձնել իրենց առջև դրված խնդիրը հավուր պատշաճի կատարած կառույցներին։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Գրանցման փուլում գտնվող Վանաձորցիների միություն հասարակական կազմակերպության կից ստեղծվում է խորհրդակցական մարմին։ Վանաձորի զարգացման խորհուրդը զբաղվելու է քաղաքի հիմնախնդիրների լուծման ու լոբիստական գործունեությամբ։ Իրականացնելու են թեմատիկ քննարկումներ ըստ ոլորտների՝ տիրող իրավիճակի վերլուծություն, խնդիրների վերհանում ու լուծման ուղիների մշակում։ Վանաձորի ավականու անդամ եւ նախաձեռնության հեղինակ Արմեն Մատինյանը նշում է, որ քաղաքում ապագայի կանխատեսումները հուսադրող չեն, հարկ կա աշխատել ինչպես ቱրիզմի ու բիզնեսի, այնպես էլ արտահանության ու մի շարք այլ ոլորտների ուղղությամբ։ Այս նպատակով համագործակցության առաջարկություններով հանդիպելու են տարբեր կառույցների ներկայացուցիչների, այդ թվում նաև պետական իշխանությունների հետ։ Խորհրդի նպատակն է Վանաձորի զարգացման ծրագրերի առաջարկում, աջակցում, լուծում։ Այսինքն մենք գտնում ենք, որ Վանաձորը այսօրվա պայմաններով դառնում է, ես գտնում եմ, որ մեռնող քաղաք, որովհետև այսօրվա պայմաններում, եթե քաղաքի բնակչությունը 20 տարում կեսից քիչն է մնացել, ոչ մեկը չի կարող ասի, որ դա զարգացող քաղաք է։ Եթե բնակչությունը քիչանում է, փոխանում է բոլորը, եւ բիզնեսը, եւ կրթությունը, ամեն ինչը վատ է։ Եվ եթե 10 տարի հետո նմանատիպ տեմպերով գնանք, մեր Վանաձորը կդառնա գյուղաքաղաք։ Մեր նպատակը քննադատելը չի, մեր նպատակը փոխհամագործակցությունն է։ Զարգացման քաղաքականությունն ընդդեմ պահպանման քաղաքականության, բայց առանց քննադատության։ Իսկ գլխավոր գործիքը քաղաքի քարամյա ծրագիրը պետք է լինի, նշեց Մատինյանը։ Կբարձրացնեն խնդիրներ դրանց վերաբերյալ իշխանություններին, պատգամավորներին ու մյուս պատկանմարմիններին, կառաջարկեն լուծումներ, հույսով, որ վերջիներիս աջակցությունը չի ուշանա։ Իմ կարծիքով մենք կարող ենք ուշադրությունը հրավիրել, ուրեմն արմատներով վանաձորցիներ, ովքեր այսօր արտասահմանում որոշակի կարողություններ են ներկայացնում, նրանց ուշադրությունը գրավել ուշադրություն տարբեր ներդրողների, որպիսի Վանաձորում կատարեն տարբեր ներդրումներ։ Ես կարծում եմ, մեր քարամյա ծրագիրը պետք է դարձնել լավ ռեալիստական, եւ ինչպես նաեւ ամեն տարի հետեւալ, որ այդ ծրագիրը, եթե
ներկայացնեն, նախատեսել ենք այս քայլերը, կատարվել են այդ քայլերը, եթե չեն կատարվել, ինչու չեն կատարվել, որովհետև նախատեսում ենք քայլերում մոռանում ենք դրա մասին։ Վանաձորի զարգացման խորհուրդը բազմակուսակցական կառույց է լինելու։ Այսօր էլ հանդիպմանը ներկա են գաղափարագիտներ ավականու անդամներից, երիտասարդության, բիզնեսի, առողջապահության, սոցիալական ապահովության ու զբաղվածության տարածքային կառույցներից, նաև հոգևոր դաշտից։ Վերջիններս էլ կիսվեցին իրենց մտահոգություններով։ Նախ քննարկվեց նախաձեռնող կառույցի իրավասությունների շրջանակը, ապա առաջնահերթությունները, որոնցից նշեցին աղքատության և գործազրկության ցուցանիշների նվազեցում, աշխատատեղերի ստեղծում և այլն։ Միևնույն ժամանակ հավելեցին, սարեր չեն խոստանում։ Խորհրդի անդամները ծրագրեր ու գործունեության հստակ ժամանակացույց կկազմեն հետագա հանդիպումների ժամանակ, իսկ առաջին հանդիպումը կլինի 2 օր անց։ Եթե մենք ընթացքում հասկանանք, որ խորհուրդը կրկնում է այն աշխատանքները, որ կան արդեն տարբեր հիմնարկներում, իհարկե գործունեությունը կլինի անիմաստ։ Բայց մենք միգուցե պարոն Մատինյանի հետ միասին կարողանանք այլ ֆորմատով աշխատել և կյանքի կոչել այն խնդիրները, որ ծառացած է մեր քաղաքի առջև։ Թե բազմակուսակցական մթնոլորտում ու բազմակարծության մեջ որքան կգործի կառույց է կամ ինչպիսի արդյունավետությամբ, որքանով նույն քաղաքի խնդիրները կմիավորեն այս մարդկանց, ժամանակը ցույց կտա։ Հերմինե Յավրյան, Արեն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Ստանալ անհատ ձեռներեցի կարգավիճակ ու հարկային դաշտմուտք գործել, թե շարունակել գործել ստվերում, հարցի պատասխանի հրամայականը ոտքի էր հանել ու քաղաքապետարանի շենք տարել Վանաձորի սննդի շուկայի լաչին կոչվող հատվածի մի խումբ առևտրականների։ Կառավարության 2004-ին ընդունած որոշման համաձայն նրանք պարտավոր էին առևտրով զբաղվել, հարկային դաշտմուտք գործելուց հետո միայն ձեռք բերեին անհատ ձեռներեցի կարգավիճակ ու վճարեին հարկեր։ Որոշման ընդունումից մինչ օրս առևտրականներին որևէ պահանջ չի ներկայացվել, աշխատել են առանց հարկային դաշտի, վճարելով միայն համայնքային տարածք զբաղեցել համար։ Ներկայումս Վանաձորում փողոցային առևտրով զբաղվում է մի շինը 45 մարդ, հիմնականում Լաչինի միջանցքում, Տիգրան Մեծ Պողոտայում և Միասնիկյան փողոցում։ Գործունեությունը նրանում էր, որ համաձայն այսօրվա գործող օրենքի բացօթ առևտրով զբաղվողները պիտի ունենան կամ անհատ ձեռներեցի վկայական կամ լինեն իրավաբանական անձ։ Մենք իրենց հորդորել ենք, որ համապատասխան փաստաթուղթը իրանք ունենան, որպեսզի շարունակեն իրենց գործունեությունը։ Իմանալով տվյալ ոլորտում զբաղվող բնակիչների իրոք շատ ծանր սոցիալական վիճակը, որովհետև տեսնելով ինչ պայմաններում նրանք այդ առևտրն ունենում, փորձել ենք միտեղ ոնց որ զիջումներ, որպես մեր քաղաքի բնակիչները այլ խնդիրների առաջ չկայնեն։ Իրենց հիմնական այսօրվա դժգոհությունը ոչ թե նաև որ անհատ ձեռներ չհանեն, այլ որ հարկային դաշտի հետ իրանք չեն պատկերացնում իրենց աշխատանքը, իրենք տեսնում են ավելնորդ լարացուցիչ խոչընդոտներ, պրոբլեմներ, որոնք որ հետագամ կստեղծվեն, մի քանիսը նշեցին, իհարկե դա ես չեմ կարծում, որ այդպես կլինի, բայց մարդիկ մտավախություն են հարկային դաշտի հետ աշխատելու ժամանակ, որ խոչընդոտներ կունենան։ Ցուցարարները հանդիպեցին քաղաքապետ Սամվել Դարփինյանի հետ, վերջինս նրանց տեղեկացրեց, որ որոշումը իրենը չէ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը պահանջ է դնում բացօթյա առևտրի կարգավորման, այդ ժամանակ տվյալ գործունեությունը կատարող մարմինը, դա համայնքը կլինի, քաղաքապետարանը, ով թե ով չէ, իրավունք չունի օրենսդրությամբ չաշխատել։ Եթե դուք աշխատում եք, ուրեմն պետք է ինչ-որ պայմանագրի մի կողմը դուք քննեք, մի կողմը քաղաքապետարանը, որ կարողանա ձեզնից գումար տալ։ Քաղաքապետարանի իրավաբանական բաժնի պետը նույնպես ներկա էր հանդիպմանը, նա ցուցարարներին ներկայացրեց օրենքի պահանջները։ Քաղաքապետը համապատասխան բաժինների պետերին հանձնարարեց զբաղվել քաղաքացիների խնդիրներով և որպեսի թե քաղաքապետարանը և թե առևտրականները կարողանան լուծում գտնել տվյալ խնդրին, նշանակեց 10-օրյա ժամկետ։ Դարփինյանի խոսքերը ցուցարարներին չհանդարտեցրին, առևտրականները միանշանակ դեմ են հարկային դաշտմուտք գործելուն, նրանք պատճառաբանում են, որ բավական գումար չեն աշխատում հարկերը վճարելու համար, իրենց եկամուտով հազիվ տան հոգսերն են հոգում։ Այս պահին ժողովուրդը հիմնականը շատերը չեն կանգնում, որովհետև շատերը անառողջ են, եղանակների պատճառով հիվանդություններ, վերջը դուք մեզնից լավ գիտեք, այնտեղ կանգնեն չկանգնեն, տեղի հարկ, հողի հարկ, ամեն հարկերը տալիս են, հիմա էլ նոր որոշում քաղաքապետարանից, որ հիմա էլ պետք է աձե հանեք, հիմա մտածում ենք, որ մենք այդ ձևով չենք կարող աշխատել։ Ժողովուրդը
աշխատանք չունի, ապրելակերպ չունի։ Գոյնա այդ փողոցային առետրով երկու միրգ ծախելով կամ մի հատ կանանչի ծախելով իր ընտանիքի գոյությունը պաշտպանի։ Ամբողջ օրը կանգնում ենք, մի հատ մարդ չի անցկենեն, որ մի կիլո միրգ առնի։ Ինչ են եկել պահանջում։ Պահանջում են, որ գնանք ՀԴՄ-ը հանենք, կասվի ապարատ հանենք, թոշակ բաժնին տանք, իմացար հարկային տեսությանը տանք, չգիտես ինչեր անենք։ Հերմինե Յավրյան, Օրենա Ղավալյան, Վանաձորյան օրեր։